Հասելի աղջիկն է։ Հայ աչքեր ունի։ Չու մի բան կա էլի հայ աչքերի մեջ, որ չես կարա replication անես։ Ես ծնվել եմ Հայաստանում, մայրս հայ է, հայրս ծնվել է Հայաստանում, ուկրաինայից է, իր ծնողները, իր հայրը ծնված է Օդեսայում, ինքը մաքուր հայրեն է խոսում։ Ու նա հետաքրքիր, որ արդեն հայր լինում են, չէ, որ մտնում են իմ խանութը, բայց չեն սպասում, որ ես հայրեն կխոսեմ։ Սոֆիս, հեսա, ամեն ինչ ոնց որ կամաց-կամաց սովորում ես, էլի, այնա լավ բիզնեսի, որ քո անձնական բիզնեսը ունես, դու շատ-շատ բաներ ես սովորում, էլի, այս էլ մեր մատնանիներն է։ Ինքս էլ մեկ-մեկ մտածում եմ, այդ իրականում 7 տարի անցել է, էլի։ Ես միշտ մտածել եմ, որ իմ կամպանիան international-ա եղել, գիտեք, որտեղ ես ինքս տարբեր ազգերից եմ, մենք որստեղ եկանք, ես անգլերեն էլ չէի խոսում։ Եկաստեղ ես տեղ ավարտեցի դպրոցը ու որոշեցի գնալ Մոնտրեալ սովորելու յունիվերսիտետում։ Պակասություն ունեի, զգում էի, որ ես շատ սիրել եմ նկարելը, դիզայն անելը, երազել էի, որ ֆեշըն դիզայնի, դիզայն աշխատանքի մեջ մտնել։ Ու այդ պահին ես, որ արդեն աշխատում էի այդ գերմանական կամպանիայի համար, ես որոշեցի պրոստը իմ համար զարդեր սարքել, որտեվ իմ համար հետաքրքիր էր այդ, ու ձեռքով էի ես աշխատում։ Ու կամաց-կամաց դեն սկսեցի այդ աշխատանքը, ու զգացի, որ մարդիկ շատ, իրանց շատ դուր էր գալի, մարդիկ հարցնում էին, որտեղից ես առել քո զարդերը, ասի, ես չեմ առել, ես ինքս սարքել եմ։ Հետո 7 տարի հետո արդեն ստեղ եմ, այս ամենառաջի խանութն է եղել, որ մեր զարդերը ծախել է։ Ես որ սկսեցի, ես արդեն հասկացա, որ ինձ պետք է ձեռագիր ունենալ իմ զարդերի մեջ։ Ես հասա նրան, որ ամեն տարի մենք 20%, 30% աճում էինք, ու այդ շատ դժվար է անել մեր environment-ում։ Fashion industry-ն շատ competitive է, դժվար է այդտենց աճելը, ու ես զգացի, որ մարդկանց հետաքրքիր էր իմ զարդերը, ստիլը։ Ես ուզում եմ practical լինի ամեն ինչ, որ կարողանաս հագնես օրվա մեջ, կամ էլ դու գնալուց, ասենք, ընկերների հետ, որ ուզում ես գնաս party, կարողանաս այդ պահին էլ հագնես, որ անընդհատ փոխես քո զարդերը։ Ես ինքս ֆինանս դրեցի, որ իմ խանութը բացելու, սա փողերը, որ ես հավաքել էի իմ աշխատանքից, ես դրեցի business-ից մեջ։ It's very important to give yourself the chance, because if you don't, you'll never know. Իմ զարդերը հայտնվել են New York Fashion Week, այդ իմ երազն է եղել, մեր մասին գրել են ամսագրերը, մեզ մասին գրել են Harper's Bazaar-ը, Vogue-ը, Elle-ը, փոքր երեխու համար էլ եմ սարքել, ասենք մեր ու երեխեն, որ ունենան զարդը, ասենք այս բրասլետիկը 6 ամսեկան երեխու համար է, այս էլ մեր մոր համար է։ Կանայք ավելի զգուշավոր են, ավելի analytical են, մտածում են, կցում բռնում են, մտածում են, սենց անեմ, թե նենց անեմ, ու դժվարությունը բալանցն է, ասենք դու եթե դաժե էրեխա չունենաս, ամուսնու հետ զբաղվես, իրանք ոնց որ սպասում են, որ գաս, տուն ճաշը էպես, տունը մաքրես, այդ սաղ քո վրա է ընկնում, իսկ որ երեխա ես ունենում, ավելի շատ է այդ pressure-ը։ Իմ ամուսին ու ես, որ իմ երեխում, իմ աղջիկս ծնվեց, ես փորձում էի բալանց անել, համ աշխատանքը անել, համ տունը պահել, համ երեխուն նայելը, ու զգացի, որ արդեն pressure-ը շատ բարձր էր։ Ես, որ սկսեցի իմ բիզնեսը, այդ ժամանակ մենակ ես ու իմ ամուսինն ենք, իր աշխատանքը կար, իր գործերը կային, ու ես էլ զբաղված էի իմ խանութով։ Երեխուն ունեցա, մի ամիս հետո արդեն հետ գնացի աշխատանքի։ Ես ճարջ չունեի, պիտի հետ գնայի։ Ամեն ինչը մեր վրա է, մենք ասենք մոտիկ տենց հարազատ չունենք ստեղ, հենց այս մեր կողքը։
Ուտենց այդ է challenge-ը, որ ասենք ուզում ես երեխա ունենաս, ուզում ես քո ընտանիքը ստեղծես ու բիզնեսը, որ քո բիզնեսը աճի ու քո ընտանիքը աճի, այդ ոնց որ դառնում է շատ դժվար այդ երկուսը, որ միասին աճեն նույն ժամանակին, ոնց որ unrealistic-ա։ Ես ավելի շատ կասեմ, ես հայ եմ զգում, քան թե ուկրաինացի։ Այն պահով, որ ես մեծացել էի Հայաստանում ու մինչև հիմա ոնց որ չեմ ասի, որ ես ուկրաինացի չեմ, ես այդ արմատը ունեմ, պրոստը ես culturally զգում եմ հայ, ասենք ուտելիքը մենք հայկական ուտելիք ենք ուտում, ես շատ եմ սիրում հայկական ուտելիքը, դաժե իմ ամուսինս Ֆինլանդիայի արմատներ ունի, ասում է, ես իմ անձնական ֆինիշ ֆուդը այդքան չեմ սիրում, ինչքան հայկական ուտելիքը։ Դե մեր հայկական ուտելիքը շատ համով է, ասենք դոման, սպասը, դաժե իմ փոքրս, 3 տարեկան արի, ես վախում եմ իրան սպասը տալ, որտեղ չի պատկերացնում, որ իրան դուր կգա, բայց ինքը շատ է սիրում սպաս։ Մամաս էլ այսօր ասաց, գիտես ինչ, արի սպաս արկեմ, ասի, ես եթե սարկես ամեն օր, ես ամեն օր էլ կուտեմ, շատ է դուր գալի։ Հայերեն ենք խոսում, անգլերեն ենք խոսում, ռուսերեն ենք խոսում, բայց ավելի շատ հայ եմ ինձ զգում։ Սոֆի? No, I actually forgot my phone, so no it's okay. Մոչ քիչ երեխներն ցահազում